Բժշկական գիտությունների տեխնացու դոցենտ, Արյունաբանության և ուռուցքաբանության Հայկական ասոցիացիայի նախագահ Սամվել Դանիելյանը մեր կյանքի առաջընթացը պայմանավորում է տնտեսական ոլորտի կայացմամբ։ Էներգիայի և հույսի աղբյուր համարում է եկեղեցին, դժվարին իրավիճակում հայտնվելիս աղոթում է, կյանքում հիշարժան պահեր շատ են եղել, բայց առաջնեկի ծնունդն է ամենատպավորիչը։ Շողակաթ հեռուստաընկերության եթերում օր 6-րդն է, և մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք Արյունաբան ուռուցքաբան Սամվել Դանիելյանին։ Ողջույն ձեզ, պարոն Դանիելյան։ Ողջույն։ Յուրաքանչյուր հասարակության, յուրաքանչյուր երկրի ներսում մարդու արժեքը կարելի է բնորոշել, որոշել, հասկանալ, նաև այդ երկրի առողջապահական համակարգի մակարդակի կայացվածության և անհատ մարդու նկատմամբ քաղաքականության և ուշադրության պատկերի հիման վրա։ Մենք նոր անկախ երկիր ենք և բնականաբար խորհրդային շրջանի առողջապահական համակարգը իր լավ ու վատ կողմերով, որպես ժառանգություն ստացած հասարակություն, այս 20-20-ից մի փոքր ավել տարիների ընթացքում պետք է ավելի զարգացնեինք, ավելի մշակեինք, ավելի փորձեինք առողջապահական համակարգը հարմարեցնել նոր մարտահրավերներին, արդեն անկախության պայմաններում։ Ես այսօր չեմ ուզում մեր գնահատականը այդպես լինի, գնահատենք, թե ինչ ենք արել, պարզապես ավելի մասնավորեցնենք և խոսենք քաղցկեղի նորագոյացությունների, այսինքն այն հիվանդությունների մասին հատկապես և ընդհանուր պատկերի մասին, որը մարդուն, այսպես ասած, տանում է կամ մարդուն կանգնեցնում է այդ դեպի կյանքի վախճան գնալու ճանապարհի վրա, այնտեղ հույսի և անհուսության, ինչ-որ իմաստով նաև մարդկային կյանքի արժեքի այդ ընթացքում գնահատման առումով։ Աճել են, ստատիստիկան ես նայել եմ և վերջին 20 քանի տարվա վիճակագրությունը ցույց է տալիս, որ բավական աճել են Հայաստանում մեր երկրի տարածքում նորագոյացությունների և հատկապես նորագոյացությունների մեջ չարորակ նորագոյացությունների հիվանդների թիվը։ Այսինքն մենք անկախացումից հետո առողջապահական համակարգը բավականին ծանր փուլից հետո մենք անկախացանք, այսինքն երկրաշարժ էր, պատերազմ էր, և հետո առաջի քայլերը անկախության, առաջի համագործակցությունները աշխարհի հետ, սանք ծանր փուլեր էին, որ մենք անցանք, և պիտի ասեմ, որ բժշկությունը վատ քննություն չբռնեց այս փորձությունների ժամանակ, ընդհանուր առմամբ այդպես կարելի է ասել, և նորագոյացությունների վիճակագրությունը Հայաստանում միջազգային թվերի մեջ է, բարեբախտաբար, այն դեպքում, երբ որ մարդը իր առողջության նկատմամբ շատ ուշադիր չէ, մեղմ ասած, հայ մարդը, որ դինամիկան գնալով ամբողջ աշխարհում, նաև Հայաստանում, ուռուցքաբանության առումով հուսադրող չէ, սա փաստ է, այսինքն ուրբանիզացիան, զարգացումը, նոր տեխնոլոգիաների առաջացումը բնական է, որ պիտի բերեր չարորակ նորագոյացությունների ավելացման։ Նոր դեղորայքի օգտագործումը, դեղորայքի ավելի շատ օգտագործումը, շրջակա միջավայրի աղտոտության նկատմամբ անտարբերությունը, էկոլոգիական լուրջ-լուրջ բարդ խնդիրների լուծումների անբավարար ռեսուրսները, մարդ Արարած է իր շրջապատի նկատմամբ այն աղբյուրը, որից ինքը ջուր է խմում, միշտ չէ, որ պարտաճանաչ է,
Բայց մտահոգիչ ասելու և մտահոգվելու, որ Հայաստանում շատ բարդ է իրավիճակ ուրուցքների առումով, կարծում եմ ոչ։ Դինամիկա է, ինչպես ամենուր ենպես էլ Հայաստանում, մեր ամբողջ նպատակը պիտի լինի, ավելի ուշադիր լինենք ինքներս մեր նկատմամբ, առավոտյան դժբախտաբար չեք տեսնի վազող մարդու Հայաստանի փողոցներում, կամ շատ քիչ կտեսնեք։ Վստահ եմ, որ վազողների մեծամասնությունը արդեն ինֆարկտից հետո են վազում, և կամ շաքարից հետո են վազում, երբ որ հայտնաբերվում են։ Այսինքն պրոֆիլակտիկա կոչված, կանխարգելում կոչված հասկացողությունը Հայաստանում դրված է երկրորդ պլանի վրա, եթե ավելի… Այսինքն մենք ավելի ուշադրություն ենք դարձնում հետևանքների վերացմանը, քան կանխարգելման։ Այո, այսինքն եղել է արդեն փաստը և սկսում ենք բուժել, և ոչ թե փորձենք կանխարգելել զարգացումը, որ հետևանքում պիտի արդեն վերածվի նորագոյացության չար կամ բարորակ այդ բնորոշումներով։ Անշուշտ ուտելը, խմելը, վարկը, նստակյացությունը, ֆիզիկական ակտիվությունը, ծխելը, որ սարսափելի չարիք է և շարունակվում է, և շարունակվում է դժբախտաբար նաև բժշկական հիմնարկություններում, բժիշկների մոտ, որը դրսում շատ նեգատիվ կնայեր, այսինքն դուք կկործնեք ձեր հիվանդներին, եթե հիվանդը նկատի, որ դուք մոլի ծխող եք։ Սա փաստ է, և հիմա խիստ սահմանափակումներ են ես ծխելու շուրջը, որ մեզ ավելի ուշ է հասնում դժբախտաբար։ Կուզեի, որ սրա մասին ամեն մի ծխող մտածեր, որտև ի վերջո ապացուցված փաստեր կան թոքի քաղցկեղի վերաբերյալ, միզապարկի քաղցկեղի վերաբերյալ, ընդհանուր առողջական համակարգի, սիրտանոթային համակարգի, լյարդի հետ կապված, սրանք արհավիրքներ են, չարիքներ են, որոնց փորձության է ենթարկում ամեն օր մարդը։ Մեքենաների անսահմանքանակությունը մեր փողոցներում, չէ՞ որ այս փողոցները ոչ այսպիսի ծանրաբեռնվածության համար էին, և Հայաստանը իր ազգաբնակության կեսը գոնե տեղավորում է Երևանում, մենք բոլորս ապրում ենք և շնչում ենք այդ օդը, և կանաչ տարածքները գնալով նվազում են, և սովետաշենի այդ ծխացող ամպը նստում է քաղաքի վրա, որը մենք շնչում ենք, և այդ վատ տարիներին այդ վառում էին ամեն ինչ, ինչ-որ հնարավոր էր վառել, և դա պլաստիկ էր, լինոլիում էր, սա կապրոն էր, սա ամեն ինչ էր, որը շատ-շատ վնասակար է, պիտի ասեմ, որ ասբեստը, որ լայնորեն կիրառվում է մեր շինարարության մեջ, մեր կենցաղում, ինքը աշխարհում համարվում է թիվ մեկ կանցերոգեններից մեկը, և սա նաև կտուրների վրա հիմնականում մանահանդ վատ սոցիալական վիճակում գտնվող մարդը ինքը թիթեղով չի ծածկում, այլ ասբեստով է ծածկում իր կտուրը։ Գյուղական համայնքներում մեծամասնությունը այդպես։ Դժբախտաբար սա սոցիալական նաև խնդիրների հետ է առնչվում, որտեղ ինքը ուրուցկաբանությունը սոցիալական մեծ խնդիր է, և մարդու ուշադրությունը իր առողջության նկատմամբ սրանով չի ավարտվում, որտեղ արևելքի մարդը ուշադիր չի, իր ատամներից սկսած, իր մասերից սկսած, իր հիգենայից սկսած, սանք էլեմենտար մի բաներ են, հիմա սա չնմանվի քարոզի, բայց այբուբենն է մարդ արարածի ապրելու։ Պարոն Դանիելյան, մեր պատմությունը, երբ նայում ենք հատկապես քրիստոնեական շրջանը և հատկապես սկսած գրերի գյուտից, երբ սկսեցին թարգմանվել բազմաթիվ գրական ուշարձաններ, այդ թվում նաև բժշկագիտական, տեսնում ենք, որ համեմատած մյուս երկրների հասարակությունների բավականաչափ զարգացած է եղել բժշկագիտությունը, և հատկապես ուզեմ շեշտել, որ առողջապահական հրապարակայնացման այսպես իրավիճակ է եղել, հանրային է եղել առողջապահությունը երկրում, զուտ ինչ-որ խավերի վերապահված չի եղել միայն։ Նույն Աշտիշատի ժողովը, երբ մենք տեսնում ենք, նայում ենք, տեսնում ենք, որ Ներսես Մեծի ջանքերով բավականաչափ ուշադրություն դարձվեց
խոցելի խավերին, այդ հիվանդանոցների, խնամատների ու այն բորոտների վայրերի այդ բազմաթիվ այդպիսի հիմնարկներ բացվեցին երկրում։ Եվ նաև եկեղեցին թույլ է տվել ի տարբերություն հատկապես ուշ միջնադարի կաթոլիկ աշխարհի, թույլ է տվել, որ գիտությունը զարգանա, որը նաև նպաստ է բերել բժշկագիտության զարգացման մեջ։ Եվ մեր այսօրվա բժշկագիտական հուշարձանները հենց դրա մասին են վկայում։ Այ ինչու մեր գիտակցության ընկալման կենսակերպի մեջ այ մեր իսկ առողջության նկատմամբ վիճակ այսպես անմխիթար է, ու իսկապես անմխիթար է։ Անմխիթար չեմ համարի, բայց սա կարծում եմ ուղղակի կապ ունի նաև այսօրվա մարդու համար ինտելեկտուալ նրա հնարավորությունների հետ, թե ինչքանով խնայողաբար պիտի մարդը չարաշահի իր օրգանիզմը։ Սա շատ կարևոր բան է, որովհետև մարդ եթե իրեն չի խնայում եւ սեղանակից ես լինում, երբեմն մարդկանց շատ հազվադեպ եմ լինում սեղանակից, բայց անսահման քանակությամբ ծանր ալկոհոլի ընդունումը, որ Հայաստանում չի եղել խոզի մսի հետ, եւ միայն խոզի միսը մեկ երեկոյի ընթացքում, եթե մատուցվումը 4 տեսակի տաքսնունդ, սա ենթադրում եմ մեր գենետիկ հիշողության մեջ այդ սով տեսած մարդու կոմպենսացիան է հիմա, այսինքն եւ հրամցնելու տանտիրուհին առնվազն 6 անգամ նույն բանը ձեզ կասի, որևէ տեղ էսպիսի բան չկա, այսինքն մարդիկ սոված չեն եւ չեն եկել կշտանալու ամենևին, սա պիտի վերանա, ինքը կվերցնի, կվերցնի, չի վերցնի, ինքը իր խիղճը, իր տրամադրությունը սեղան այդպես բեռնել այդ աստիճանի եւ ստիպելով երբեմն մարդու, սա ժամանակավրեպ է եւ սա հյուրասիրություն չէ, երբեմն այլ հյուրասիրություն չէ, չափավոր ամեն ինչը, մենք քրիստոնյա ենք, մեր բոլոր կանոնագրքերում ամեն առումով չափավորության կոչ կա, եւ այս չափավորությունն է, որ թիվ 1 խնդիրն է ամեն ինչի մեջ, առավել եւս սնունդի, այսինքն չարաշահումներն է, որ բերում է ագահությունը մահացու մեղքերից մեկ, որ գրամոլությունը մահացու մեղքերից մեկն է։ Այո, այո։ Իսկ մահացու մեղքերը քաղցկեղի պես մի բան են մարդու համար։ Այո, եւ ասեմ, որ շատ ակերությունը ինքը քաղցկեղացին արատ է։ Ասեմ, որ շատ ուտող մարդը, որը հիմնական նստակյաց է եւ ամեն օր ավելացնում է իր կիլոգրամները, աղեստամոքսային տրակտի քաղցկեղի առաջացման լավագույն պայմաններն է ստեղծում, կամ ծանր քաշը շաքարային դիաբետի լավագույն պայմաններն է ստեղծում, կամ ճնշման բարձրացման, չի կարող մարդը գեր լինել եւ իսպար զուրկ լինել բարձր ճնշումից կամ շաքարի բարձրացումից, կամ վտանգ չունենա քաղցկեղով հիվանդանալու, սրանք փաստեր են վաղուց ապացուցված, բայց մարդը ռուսներն ասում են, մինչեւ ամպը չի գորում, չի խաչակնքվում գյուղացին, սա պիտի հնչեցվի եւ ասրա մասին պիտի խոսվի, աշխատում ենք այս ուղությամբ, որովհետեւ մի ուսանողն է, ես համասարանում եմ դասավանդում, եւ մի հսկայական հոսք է գալիս ուսանողության, եւ ամեն անգամ այդ ուսանողների հետ խոսելուց, չէ որ տարածվում է այս ինֆորմացիան, եւ ուսանողը իր տանը, իր ծնողներին է հետեւում, իր եղբորն է հետեւում, իր բարեկամին, մերձավորներին է հուշում, որ չի կարելի այդքան ուտել, չի կարելի այդքան ծխել, չի կարելի այդքան խմել, բայց մեր հիմա չի կարելիով երբեմն նպատակին չես հասնում, դրսում մի քիչ այլ է, եւ կուզեի որ որոշ բաներ գործնական ավելի գետնի վրա է դրված, այո, կուզեմ որ որովհետեւ ի վերջո նաեւ սա կախված կլինի տա աստված մենք ունենանք բժշկական ապահովագրության ավելի լայն ցանց, չէ որ ապահովագրելուց առաջ, եթե իմ տարիքի մեկը գնում է ապահովագրության, ինքը չի կարող ձեր տարիքի մեկի հետ հավասար մուծի, որտեղ իմ ռիսկայնությունը սիրտանոթային համակարգի, աղեստամոքսային տրակտի, քաղցկեղի առաջացման տարբեր ռիսկայնություն ունենք, այսինքն ինչպես արագ վարող վարորդը եւ կարգապահ վարորդը,
Սրանք տարբեր ապահովագրությամբ են մուծելու իրենց։ Եվ երբ որ ապահովագրական ընկերությունը հանձն է վերցնում ձեր առողջությունը հետևելու եւ վճարելու, անպայման ձեր ստարտային վիճակը, նախնական վիճակը կստուգի, եւ եթե ձեր խոլեստերինը բարձր է, դուք ձեր գրպանից ամեն անգամ ավելի մեծ գումար պիտի տաք, եւ եթե ձեր պարագիծը ավելի մեծ է, ավելի շատ գումար պիտի մուծեք, մի անգամ, երկու անգամ, երեք անգամ երկար կմտածես սրա մասին։ Թե իջեցնեմ այս խոլեստերինս, քաշս իջեցնեմ, առավոտյան վազեմ, քիչ ուտեմ, քիչ խմեմ, քիչ ծխեմ, որպիսի ապահովագրությանս քիչ փող մուծեմ, եւ սա շղթա է, որ առողջացնում է հասարակությանը։ Եվ վասկը եւ այդ ջիմերը, որ արտասահմանում այդ սպորտային հիմնարկները, սրանք սիմվոլիկ գումարով $50 լավագույն հիմնարկությունը լողանալով, մարզվելով, բանով ամեն ինչ ամսական այսքան գումարով, դուք շատ լավ տեղ կկարողանաք մարզվել, լողանալ, դուշ ընդունել եւ ամեն ինչը։ Մեր մոտ եթե այս ամեն ինչը շատ կանոնավոր եւ արժանապատիվ է պայմանները, ինքը անհամեմատ ավելի թանկարժի։ Մեր ամսական ստացած գումարը եւ արևմուտքի քաղաքացու ստացած գումարը տարբեր են։ Եվ մարդը հետաձգում է, այստեղ առողջապահական համակարգը փաստորեն փող շահկապված է երկրի մյուս ոլորտների քաղաքական, տնտեսական, իհարկե առանց դրա, այսինքն սոցիալական, հոգևոր, մշակութային։ Դուք հարց տվեցիք, թե ինչու են ժամանակ մեր նախնիները ավելի շատ էին հետաշկրվում գիտությամբ եւ բժշկագիտությամբ։ Գիտությունը եւ բժշկագիտությունը մեր նախապապերի ժամանակ հիմնականում կապված էր մարդուց։ Այսօրվա գիտությունը հիմնականում կախված է շատ բարձր տեխնոլոգիաներից, շատ բարձր ռեակտիվներից, բարձր գներ ունեցող, շատ բարձր գներ ունեցող մեքենաներից, լաբորատոր սարքավորումներից, որոնք Հայաստանում շահագործելը շատ-շատ թանկ է։ Բժշկագիտությունը, կարծում եմ, ամենաթանկ բնագավառներից մեկն է ընդհանուր առմամբ, եւ ժամանակակից բժշկագիտության մակարդակը պահելու համար միայն, չեմ ասում առաջ չարժվելու, ինքը հսկայական ծախսեր է պահանջում պետությունից, ապահովագրական ընկերություններից, մասնավոր մարդկանցից, առանց դրա ժամանակակից բժշկության, այնինչ արվում է Հայաստանում ժամանակակից բժշկության անվան տակ, ինքը պահանջում է մեծ զհողություններ, տվյալ հիմնարկից, տվյալ բուժ խնդիրը լուծողներից։ Մենք չէ, որ երկրում ունենք պատվաստում, երիկամի պատվաստում, որ երկար ժամանակ է հաջողությամբ իրականանում է։ Մենք ունենք սրտի բարձր տեխնոլոգիաներով վիրահատություններ, մենք ունենք բարձր տեխնոլոգիաներով ժամանակակից քիմիոթերապիայի կլինիկաներ, եւ սա պահանջում է շատ մեծ գումարներ։ Այսինքն, բացի կիրառական բժշկությունից զբաղվել նաեւ գիտական, լուրջ գիտական բժշկությամբ, սա շատ դժվար խնդիր է, շատ դժվար լուծելի եւ ֆինանսավորելի խնդիր։ Լավ, հասկանալի էր այս կողմը պատկերի, որ ամեն դեպքում որևիցե մի բնագավառ բժշկագիտության մեջ զարգացնելու համար այսօր անհրաժեշտ են այդ բարձր արժեք ունեցող սարքավորումները, ինչը ի դեպ ասեմ, մեծ ցանկության դեպքում, ազնվության կամ ճիշտ մոտեցման դեպքում, նկատի ունեմ այստեղից, մեր շատ սփյուռքը հայեր, ինչը որ շարունակում են անել որոշները, շատ ավելի մեծ թվով օգնություն կարող է լինել հենց այդ առումով, այսինքն սարքավորումների։ Մենք բավական լուրջ մասնագետներ ունենք դրսում, որոնք հետաքրված են նաև իրենց պարտքից ելնելով, հայրենասիրական, հայրենիքի նկատմամբ պարտքից ելնելով, Հայաստանի բժշկության հետ կապված, բայց ինչ-ինչ պատճառներով նաև հիասթափության արդյունքում որոշները չեն անում դա, որ կարող են անել, այսինքն դարձյալ թերացում ունենք այս կտրվածքով։ Բայց դառնանք մարդկային գործոնին։ Դա, ասենք, սա խնդիր է մեզ համար։ Հասցնում ենք այնքան, ինչքան որ մեր ֆինանսական հարավորությունները ներում են։ Իսկ մարդկային գործունի առումով, արդյոք մենք չենք թերանում միշտ պատճառաբանելով այս ֆինանսական հնարավորություն չկա, չէ՞, հեսա նաև մյուս ոլորտներին է վերաբերում, միայն բժշկ առողջապահության ոլորտին չէ։ Օրինակ, ինտենսիվ քարոշչությունը առողջ ապրելակերպի,
Սա կարծում եմ մարդկային գործոնի խնդիր է, եւ եթե դեղավ ռազմավարություն ճիշտ դրված, մշակված եւ իրագործելի, սա հնարավոր է անել։ Մյուս մարդկային գործոնը նույն մեր բժիշկների պատրաստվածության աստիճանը եւ հատկապես ինչ որ ինձ համար մտահոգիչ է, անհամաչափ բաշխվածությունը, այսինքն լավագույն բժիշկները Երևանում են հիմնականում։ Եվ այսօր մենք շրջաններում խնդիր ունենք։ Եվ վերջի շրջանի մահացության դեպքերը, այս վերջին օրերին նաև մեծամասն կապված է շրջաններում բժիշկների թույլ տված սխալների կամ այդպես կամ որ ինչպես ներկայացվում է ամեն դեպքում։ Սա էլ է մարդկային գործոն։ Հիմա ասեմ։ Եվ կարող եմ շարունակել ցանկը։ Այն ինչ արվում է Հայաստանում առողջապահության մեջ, արվում է լավ։ Կարող էր ինչ խոսք ավելի լավ արվեր։ Եվ այն, որ երկիրը կենտրոնացած է մայրաքաղաքում, սա լավ չէ։ Ապա կենտրոնացում պիտի լինի, որը իր հետ կբերի նոր աշխատատեղեր պերիֆերիայում, շրջաններում, կբարձրացնի ընդհանուր մակարդակը տվյալ ռեգիոնի, շատ ցանկալի բաներ են։ Եվ սա շատ մեծ սոցիալական խնդիր է, որի քայլերը մենք տեսնում ենք, օրինակ, Դիլիջանի հետ կապված, այս սրտաբանական կենտրոններ Գյումրիում, ենթադրենք, Ղարաբաղում, սրանք քայլեր են, որ ապակենտրոնացման նպատակով են արվում։ Անշուշտ կուզենայինք, որ ավելի ինտենսիվ լիներ սա, ավելի մեծ քայլերով, բայց ցանկությունը հնարավորության հետ պիտի համեմատելի լինեն։ Ինչ վերաբերվում է բժշկական սխալների, սրա մասին կուզեմ խոսել։ Այն բժիշկները, որոնք ծառայում են հայ ժողովրդին այսօր, մենք ունենք շատ շնորհալի բժիշկներ։ Խելացի, զարգացած, աշխարհի լավագույն հիվանդանոցներում տարիներով աշխատած, ամբարած այդ միջազգային փորձը, շատ լավ միջազգային կոնտակտներով, որոնց հետ անընդհատ բժիշկը կարիք ունի խորհրդակցելու։ Բժշկություն անսխալ գիտություն չի կարող լինել։ Օրենսդրական բաց կա, ենթադրում եմ, որ ժամանակի խնդիր ունի լուծելու, որ բժշկական սխալի համար արևմուտքում աշխատավարձից յուրաքանչյուր բժիշկ իր բժշկական սխալի ապահովագրության համար գումար է մուծում։ Եվ երբ որ ինքը գործում է այդ սխալը, պացիենտը, եթե դատի է տալիս այդ բժշկին, ինքը ստանում է իր կոմպենսացիան։ Եվ ոչ ամենևին այնպես, ինչպես Հայաստանում, որ եթե բժիշկը ենթադրյալ սխալ է գործում, նա ձերբակալվում է։ Սա անընդունելի մի բան է, որևէ տեղ նման բան չեմ ուզի, որ արժենում սխալը։ Եթե կյանք է արժենում նույնպես, եթե բժիշկը, սա պիտի դիֆերենցվի, ինքը չէ, որ նպատակային սպանություն չէ սա։ Եվ այն դեպքերը, որոնք քննարկվում են այսօրվա մամուլում, լրատվամիջոցները շատ կարևոր դեր ունեն։ Եթե տվյալ հիվանդությունը մահացության տոկոս ունի Գերմանիայում կամ Միացյալ Նահանգներում, հայ բժիշկը ինչ էլ որ անի, ինքը այդ մահացության տոկոսը պիտի տա։ Եվ եթե այդ հիվանդությունը մահացությամբ է ավարտվել, ամենևին բժշկի կամ բուժքրոջ կամ հիմնարկի մեղքը չէ։ Սա ընդունված փաստ է։ Հայ մարդը անշուշտ ցավում են բոլոր այն հիվանդների համար, որոնք կամ նրանց հարազատներին ցավակցում են, բայց մեղադրել բժշկին, որ նա ժամանակին չի կողմնորոշվել, եթե սխալ է գործել և կրթական սխալ է, պրոֆեսիոնալ սխալ է, սա պիտի քննարկվի։ Պիտի քննարկվի, գիտեք, նրան բժշկական բնագավառում չաշխատելով պատժել, կամ տվյալ, ենթադրենք, կլինիկայի ղեկավարությունից հեռացնել։ Կան մեխանիզմներ, որ օրենսդիրները ինձանից ավելի լավ գիտեն, բայց ոչ նրան նախնական կալանքի վերցնել,
Եվ հետո հետաքննություն անել, ինչ է բժիշկը հասարակության համար վտանգավոր մարդ է այլևս, սա անընդունելի է և չէ, որ երիտասարդ շատ լավ բժիշկներ ունենք, որոնք որ շատ լավ ճանապարհորդում են և շատ լավ հեղինակություն են ձեռք բերում աշխարում։ Կոնկրետ մեր կլինիկայի միգրացիան շատ ակտիվ է և շատ-շատ են ճանապարհորդում մեր երիտասարդ բժիշկները։ Եվ նրանք շատ լավ գիտակցում են, որ իրենց մասնագիտական հմտությունները, լեզվի իմացությունը, որ իրենք ամնացորդ տալիս են հայ մարդուն, արտասահմանում գոնե կկոմպենսացվեր ինչ-որ մի բանով։ Օրինակ եկեղեցական մտածողության մեջ հիմնված Սուրբ գրքի վրա բժիշկը միշտ ընկալվել է և ընկալվում է որպես ոչ միայն մարդու ֆիզիկական այդ վիճակը բարելավող մեկը, այլ նաև ինչ-որ իմաստով շնորի փոխանցող, խոստովանահայր հոր այսպես նաև գործի և խոսքի միջոցով։ Եվ բժիշկի խորհրդաբանական նկարագիրը հենց հիմնված է Քրիստոսի կերպարի վրա, որպես բժիշկ նաև, մեծագույն բժիշկն էր իր գործունեության ընթացքում, որքան բժշկություններ արեց, ցույց տալով ոչ միայն, որ մարդու ստեղծումը, արարումը Աստծո սիրո արդյունքն է, այլ նաև Քրիստոսի մարդեղությունը և մարդկությանը բուժելը, առողջացնելը մարմնով և հոգով, դարձյալ Աստծո սիրո այդ դրսևորումն է։ Եվ բժիշկի կյանքում օրինակ այս պատկերը Քրիստոսի որպես սիրող, որպես դարմանող, որպես խնամող, ինչ դերակատարություն, որտեղ մարդը ի վերջո միայն մարմին չէ և ամբողջականություն, եկեղեցին ամբողջականությունն է հատկապես կարևորում մարդու մեջ, հոգի և մարմին։ Պիտի ասեմ, որ շատ-շատ մեծ հավատքը, ինքը շատ-շատ խոշոր մի բան է, մարդը արարածի ուղեղը, նրա ինտելեկտը, նրա վարք ու բարքը, արժեհամակարգը, սա հավատքի վրա հիմնված մի բան է, որը ուղղորդում է մարդու, կամ ճիշտ կամ սխալ։ Եվ բժշկին բնականաբար առավել և ասմանանտեն բժշկին, որ ավելի հաճախ է առնչվում մահացու դեպքերի հետ, կյանքի ժամանակավոր լինելու ամենօրյա քո ականատես լինելը սրբագրում է քո վարքը, պահվածքը, վերաբերմունքը, որովհետև հավատքով աշխատելը և քո նմանին բուժելը ինքը արդեն աստվածատուր մի բան է։ Եվ առանց Աստծո օգնության չեմ կարծում երբեմն, երբ որ քեզ թվում է, որ բոլոր դռները փակ են և այլևս ելք չկա, և ամեն բժիշկ կարծում եմ, որ այդպիսի ծանր իրավիճակներում գտնվում է, միանշանակ դիմում է Աստծուն և ստանում եմ այդ օգնությունը և հավատավոր լինելու դեպքում աշխատել անհամեմատ ավելի դյուրին է լինում, հակառակ դեպքում շատ շուտ բժշկությունը կլքեի, որովհետև իրավիճակներ են լինում, երբ որ քո կարդացածը, քո իմացածը, քո սովորածը, քո մեծ ուսուցիչների հմտությունները, որոնք աշխատել են քեզ փոխանցել, անբավարար է լինում, եթե դու հավատով չես ձեռնամուխ լինում այդ տանջալի աշխատանքի, որ տևում է, սա անքուն գիշերներ են, ոչ միայն հիվանդասենյակում և հիվանդի մոտ, այլև քո տանը, քո հարկի տակ, սա անընդհատ, քո կյանքն է, քո մտահոգությունն է, ի վերջո բժշկությունը շատ կարևոր մի բան է, որի հետ կուզեմ, որ հասարակությունը ավելի լավ վերաբերվի հակառակ դեպքում մեր երիտասարդները կմտածեն այլ ընտրանքի մասին, սա կուզեի, որ
հիմնակարը լինի, որ այո, ցանկալի իրավիճակից, եթե մենք որոշ չափով հեռու ենք, մենք ամեն օր ձգտում ենք մոտենալու մեր հնարավորությունների սահմանում, և շատ մեծ գործեր են արվում առողջապահության մեջ։ Եվ այն արդյունքները, որ մենք ունենում, մենք չարորակ հիվանդությունների մասին հիմա խոսեցինք, եթե սա լիմֆոմայի մասին է խոսքը, լեյկեմիայի մասին է խոսքը, կրծքագեղձի կամ շագանակագեղձի վաղ ախտորոշված դեպքերի մասին է խոսքը, սրանց այլևս չէ, որ չարորակ ասելը կդժվարանամ։ Հիանալի արդյունքներ, 75-95% էս նշած ես հիվանդությունները, խոչկինի լիմֆոմա, կա 95%-ով առողջացում է տալիս։ Սա չէ, որ բժշկի նրա հմտությունների, նրա աշխատանքի արդյունքում է, հիվանդություններ կան, որ դժվար են ենթարկվում բուժման ամբողջ աշխարում։ Գիտեք, որ մեր ժամանակակիցը ամենամեծ մարդկանցից մեկը աշխարի Սթիվ Ջոբսը տարապեց չարորակ հիվանդությամբ, և կարծում եմ տեղյակ եք, որ ենթաստամոքսային գեղձի հետ կապված էր խնդիրը, և ինքը կես ճանապարհի վրա մնաց, որտեղ այս հիվանդությունը աշխարի մեծագույն պրոֆեսորները կերազային նրան որևէ բանով օգտակար լինել, որտեղ սա մարդկության շրջադարձային դեմքերից մեկն էր, չէ, ասում եմ մարդկության երեք խնձորի պատմությունն է, խնձորներից մեկի հեղինակն էր։ Բաներ կան, որ դեռ ոչ միայն հայ բժշկին, այլև ընդհանրապես բժշկությանը անհասանելի են, անկառավարելի են այդ հիվանդությունները, և բաներ կան, որոնք որ շատ լավ կառավարվում են Հայաստանում։ Ժողակատ հեռուստաընկերության եթերում օր 6-րդն էր, և մեր զրուցակիցն էր ուռուսկաբան Սամվել Դանիելյանը։ Մեր զրույցը կշարունակենք մի ուշ շաբաթ։